Ժողովուրդ ջան, բարևներ ձեզ, Թոնա, եւ այսօր մենք էլի խաղում ենք GTA 5 Skill Testing եւ այսօր մենք շատ ուրեմն, չեմ քանի 7 հոկով ենք, հա? Մի 7 հոկով կլենք այդտեղ։ Լա, ուրադ, ա, վсё, ցախկումն էին։ Նայեք դժվար թե էս Skill Test-ը բաբշե։ Տակ, գնաց։ Alright, սկսկավ ազիացկի դրիշկի միրիչկա։ Էս ցակեր եմ արդեն տերում։ Օ, մի անգամից չսկսած քաղա, տրակ տրակել բան, հա? Լավ, էդ ինձ դուր ա գալիս արդեն։ Արդեն դուր ա գալիս։ Արա, չէ, ինքեր պետքա նորմալ ռազմն հավաքենք էստե։ Էստե ոնց ջոկա պետքա նորմալ ռազմն հավաքենք։ Պարզապես վատ տեղա ծնցրի, աչքումնա ծնցրի, ես թե չեմ։ Պետքա վար այդ ետև է տան բանանեմ։ Գնաց, տա կոնտրոլով։ Ա, չէ, էսի։ Չոթե էսի շատ-շատ ռազմն պետքա հավաքել։ Գնաց, այ էսի ուժ բան, էսի նոր ռազմնա։ Կարո պարզապես չխանգարեն, տա, վсё։ Ահա։ Բայց շատ դժվար է, շատ ուժեղ ձևի ռազմը պետք է հավաքել ու իդեալ անցնել, հա։ Տակ, դայ, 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 դայ։ Թրանք։ Անցա։ Այո։ Ակես էկրոշն եմ, տիամի հատ տղայ անցավ։ Էսի ճանում։ Ահա, երկրորդ։ Եվ ինչ ենք, ինչ պետք է անցնենք։ Ա, ստի, արա, չեքպոյնտը վեր, նա։ Վեկալի։ Էս չեքպոյնտն է վեկալի, չեմ ոնց։ Պրոստը։ Ora ener tipa santimetr. Ой, տեղնալ լավ խամն է, առաջ անգամից սենց նման անցավ։ Այո, բայց հետա քշկիլ տա, սենց skill test-ը։ Յա, կադրը փոխվելով բանով հետա քշկիր էր։ Սենց skill test-ը առաջ անգամ ասնում։ Ուխ։ Давай, давай, давай. Ժողջան, այ միջալս լայքեր դրեք, հենց բաժանոթ եք էսալ կետը նոր եկեք, որ չբացնոք սենց թույն վիդեոներ ու ես չանցայլի։ Արա դե յա։ Ոնջոգի ոչ մեկ չի անցել, որովհետև գրեց պերոյե պոզիցիա։ Լավ, հեսա նայեք։ Նայեք ինչ ձևի կանք ռազմն հավաքեն։ Всё, ես իրա մաքսիմալ կենա, ոնց ջոգի։ Ես հենց ակ չի դում եւ եթե հիմա այդ չստացվի, ես կգժեմ պրեստը։ Կոնտրոլ մի քիչ։ Ոնցա։ Հնքյո։ Всё։ Так, հասա կալոս եւ հիմա ինչ պետք է անց։ Չջոգա, չպոյնտ ուրտե։ Ես այդ արա չի սպասը կը լեմ իվարքեն։ Արա միա, սարա դու միա, սարա դու միա։ Օպա, մոլոդեց կարն եկա։ Կարեն ջան, մի քիչ ենք։ Ահա, ի՞նչ փաստ ինչ սկսեց։ Ահա, ոնջոգին կարտին, հա կարտը ստեղծել են։ Ոնջոգի էս է տուպիկա։ Ես շահսկացա դա, ես մաստի դուս։ Ես էլ չջոգի, ես էլ փսսք մի։ Ո բանա, ես էլ մուրախացել էի։ Պասոն այդ վերևն է պետք է, վեր պատվորին վերևա, վաղ չի լինում։ Հա, ցանկա դա դրանցը ձև չունեն։ Էլ ով ասե բացի կարին ստեղլիկը, չէ՞, մի 2 օկ եկա այդը։ Դե սաքսեն արդեն։ Սաքսենք լրված։ Գժիտինա պրոստա։ Բայց ռազմով ստացավ, գոնե մի քիչ ստացավ այդ հիմա պետքա որ ստացվի։ Միշկան ավտոյա։ Դավոյից անցնում ենք եւ մի քիչ պավարոտով սենց սիրուն։ Արա լավ, արա, այստից այստեղ շատ հեշտ անցնել, բայց պլատֆորմը վերևը դժվար է, չի։ Չինում, լոր փորձենք ստեից կարին նման։ Դե բան չկա կարին, հա։ Ա, ջոկա։ Պրոստա պուշիտինա։ Այ, չդզեց, չդզեց։ Միջը վերջ է տանք, կարո՞ղ չէ փորձենք տենց անենք։ Դի այնտեղ ենելա, արդեն հույսը կորցել է դու մամնա վերջը։ Սա, ստից ավել է դժվար թե պետք լինի, ստից ավել չի գիտեմ ինչ կան ռազմնա պետք որ մաքսիմալ գնահատես ավտոն։ Եթե հիմա էլ չկարանամ, էդի բաբշեք պիպեցա։ Ստացավ թե չէ։ Օ՜ւ, գնաց, երոշտեմ։ Լավ, անցանք։ Ժոս, փաստորեն դինավոր, պրոսը պետք է շատ ուժեղ ձևի ռազմն վեկալել։ Ահա, օ՜, ես Volride-ը շատ եմ սիրում։ Գնաց, էդի ջոկում եք հենց լայք ուզեցա, միանգամից անցեց, սա լայքը ի՞նչ էր կախված փաստը։ Так, մի քիչ զադնի ենք տալիս։ Ահա։ Եվ ես ինձ ցտումա, արդեն հեշտ կլինի այս հետո։ Իա, մի քիչ աչոտը պետք է վեկալել։ Էսի ռազմն պետք է չի վայ տեստից ցեկտը պետքա։ Ու, առանց ռազմն էլ եկա բրոդի։ Օժո, օժո, էա, ասած Volrider հետաքրքրին առաջ անգամ տենում փաստորեն։ Ստեղ պետքա, չէ, ստեղ ռազմն հաստատ է պետք, որովհետև այնտեղ թափը կորմա։ Գեսից թափը կորմա չի լինում։ Так, всё. Հիմա նոր գնայց։ Գնայց, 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 давай, давай, давай. Ահա։ Արա դե։ Ուտեմ ես ավտոյի մրուտ արա, ասին չան ասուն ավտոյի։ Չեն չնայց ես ավտոն ամնասյած ավտոն ավտոյի չի։ Բայց չի էտում ընգեր, չի էտում չոտ էսար։
Aha. Love. E să asume ce dășvara e să le lu skill test, să asume. Asta înțeleg, gav. Și n-ați simțit zi ala, voci șat dășvara, vor ană n-au alini, voci îl șat hești. Înțeleg, sunt skill test, să zume. Vor linești, e... La, mă fi gen, da. Nu te aveli a dășvara unul heto. E să mă tațu mese hercoată pe că am să lăsă checkpoint, vai ce? Pe că am irecat în Fall Rider astăzi. Dacă este în... Araci în nere, araci. Nu, înț, mă lua des și că le-au avansă. Înț, câșva sunt avantată bana pe că avac le razgon. Ce-i încă ce point îmi gicie etef tână ce mască nu. Tangem în înț. Aha, e să araci în înț numeng. Ba, vânț. Ima nor că stați fiind stumă. Op. Vse, davai. Aha, arat. Aaaa, Limi Varkian. Este mi-a dat banca. Este ca lasă pe cavare în hanes ori încă fără sni. Automatic. Este mi-a dat cu knopka pe canal. Este mi-a ce ești asma gorse, baiți mi-a jamanac deja asma. Vor te atac. Hasene. Tkane hești. Tak, este anțang. Este croști tapă ce e tu ceastriet. Mi-a ce vaiș ne. Pe ca ideal. Voci vei, voci var. Voci ce pe set platformin. E mi-a lasă tanderi vraielni. Eti Tvaine deșvara. A, spasies. E croște, ne pasă nere cu ochii. Asta e voște, e cu ochii. Stăvați, e cu ochii. Hai, ti baga, ha, ira, băgăta inghi bagna. Da, că este anțang. Chilin, ce, vă, bați vor ce, bați vor ce cu ochii ăștia vor chilinu. Auto sa vor evan am turnum. E gror tanța, e rotna. Vol ride, te dranți araci. Ete vo... Ei vor ce să asnum, ha ce asnum, e drăguț, e să te ajungi. Le porți, vor te vol rider, na, chili chili nume te vol rider, e te să ha mai zainem. Băi, cei ni han la vor asta. Auto să ei vor Texan. Ce te Texan? Și care le șuiș auto între? Este tot ce mi-am pus cei Texan. Ah, e te Texan, chiar român, vai te deja te scart că asta este Texan, i-am asta Texan sunt joga. Vor te sac Texan. Love, de ce zudaci? Ah, este două, este scar mi-e nortra. A, te sa con ușa afte. A, vse joga. Ara de ieh, care puf, ara. Ce am să vor mi checkpoint-i vreau la rvom? Să zoom-em. Nici o să finish, te am înțeles. Fi, nici o finish. Scanchici. A, ta stai checkpoint-i în tamenă. Bă, e ze? Mă aladeți? Professional, professional, bani cine mă aseră? La, oameni arăci te-ar arte în dejoarte ca în casning, băi, este? Dejoarte vor, n-ai el ce în casning? Băi, ce-s gone, uzăm ne da finish cel ne-i temu, uzăm, vorste, vinstumă ne da finish cel ne-mi ases, gonkin. Ești șat dejoar checkpoint-uri, vorste. Ești, băi, te-sa, gonki, dejoarță nu ești checkpoint-mă. Aha! Ai, ai, ești motic el, ce-și martuțiană, băi, ești micici, ce de zeți? Micici, ce stați fa? Băi, ești motic el, arte mi ban stați fa, gone, ca l-o să veni în hane. Vse, gândați-vă, uite, este video-n când nimic checkpoint. Răstă, că ești am fost cu mic checkpoint încă. A, Petka vor stați, mie? Vor zi, oi. Ianu, Ianu va să le-și. Aveli. Că peții. Răstă, că ai ne hangar, că s-au. Le-au de făsăc, mic. Aveți cica. Cirica nâng. Trang. Este anțang. Bă, iară micici, mi 2 mm verev. U ideal, en vor idealakan kalosas verevelin. Bai ce, petka mi et anna su bananei, căpne et anormal vagonei vrea. Aha, esi... Ara de lava, ara tapă corții. Ce, esi achkis bana, genați, mi kej, mi 2 jam es 20 euro pe va bana, montaj petka. Açkis, açkis hai, açkis ese ese lemet ban. Amazon. Hele gerek chat'ım, jok chat'ım görüm. Ora astım hem. Chat'ım öyle mi gerek? Ora la ora astım hem, ora hiç chat hiç ban aranki. Ora ir kanka ma pet kase, davay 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 davay. Adrenalin, adrenalin. Hop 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 hop. Ora merak tem yasak or, akper çıktım. Akper çıktım. Ora vonts. Ora vonts, arten uzun ay khaga anchatey. Horosav yete es chastem, yes kspanem ints. Mi ban kanem etas. Ես կոնցորով, որս այս մտած մայսը կտրակ եմ կգժվեմ, շող,
Պրոստը արդեն ուզում էի անջատը ես խաղը 20 րոպե նույն չեքպոյնտում կայնացենք, բայց պրոստը ժոք լայք է անպայն դրեք ես հիմա քեսա ես մի բան կան որ միամիտ ստացվավ. Ora lovder, lovner. Всё, es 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 esorva, esorva celes arets, isso kamel. En kashtam hangis knem. Всё, բայց ես անայք, հայ, անցա, բայց ես էլի էլի անցնում, սպասքնայք չկա մնաց։ Ա, 4 checkpoint մնաց։ 4 5. Э, լավա կոնեք։ Լավ օրոք, բերես ինչ լոներ, բախտս բեր։ Բայց որ ավտոն իսկ մա քո ավտոից էլներ չէր լինի։ Բախտը շատ բեր։ Ես մտածում եմ այդ մեկը անցնում են, այդտեղ այդ քնդալու ամնա էտա, որ ես մտածում եմ այդ մեկը պետք է անցնեմ ու всё, արդեն չեքպոյնտա։ Տենում եմ այդտեղ շարունակություն այդտեղ էլի նույն ձևի ու ոնց այն որ վախուց, էտի վախուց ես անցած ես դումա, որովհետև չի պատկասում շարունակություն կա։ Սկսել եմ արշես բան։ Նույն բան, նույն շանսն է, չէ՞, որ կանցնես այդ ձևի դժվարը։ Չէ, լավն է, դուրս եկավ, լավն է, դուրս եկավ։ Եսա նայեք, ասեք, ապրոջի արդեն հեշտ է, էսի այդ դժվար բան տես դժվար տելնի։ Так что если перстнек я впохнек хушка. Опа. Эти кого? Эти. Каля крэнк, еленк это. Здесь так что я. Эс джампен. Че, эс карты это, мы должны с этой так шич канк похнек. Так, эс чекпоинт это так канк, вы каленк это так шкиате, че? Че, чинка. Петка хаснер эс чекпоинтин. Ла, эс а каснек. Инке эс гронները որ չներ, կարա ենք անցնենք մնացածը, բայց ամենադժվարը էսա։ Ահա, լմյորք են չեքպոինտը վեկել, թե ինչ թված։ Սպասեք, լե չեմ ճոգում, որ ինչ է ցած։ Չէ, ոչ մեկ հələ չի վեկալը։ Երկու հատ։ Ահա, չես։ Սպասեք, հələ։ Սրամար պետք։ Չեքպոինտը всё-таки վեկելու ավ ժող։ Փաստորեն վեկելու ավ, բայց ես չգիտեմ ինչ պետք է անեմ հիմա։ Որտե՞ղ է պետք այդ ամաչկի ստեղ, հա, վերև պետք է ելնեմ։ Ոնց էս հասկացա եւ։ Ինչ պետք անեմ, որտե՞ղ։ Ես չգիտեմ չեքպոինտը որտե՞ղ է այդպես։ А, всё, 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 и манор джога, всё, и мы файмети. Так. Ага. Всё. Ուրեմն ի՞նչ իդեալանցա։ Մենակ դա չընկնես։ Ահա, ես չեքմոյնտներ ասանք։ С божьей помощью вас просим, а? Ֆու, հեսը լանցնում ենք ու, հա, всё, ես չեքմոյնտները եւ ֆինիշ ոն ջոգա։ Կոնը ներքև փակելն է ոչինչ։ Так, ես էսենց ենք անցնում։ Ու արագացավ, արագացավ, ավտոն արդեն ուզում է ֆինիշը ասնի։ Բայ քորաստը։ Ես ինչ մակնիկի մոկիկի ցակ են արա, ես ինչ փոքր ցակ այս ավտոյը։ Պետք է վերևից ելնեմ, հա։ Ահա։ Որո մինուս։ Так, всё, ես լանցանք։ Եսի գազը։ Որո ես ինչ ձևի գազ տվեց, ինչ բերեբոր է։ Ա, դիա, ֆինիշը տենում եմ արդեն։ Ա, էլիկ, էտա, էտ, դրա էտա ես։ Ջոգում ես, այդ ես չգիտեմ ու էլիկա։ Ու վախուց էտի անցա ես։ Так, всё, ես իդեալ մեջտեղ ու մեջտեղը։ Всё, դեսյատոչկա։ Ահա։ Ու մեջտեղը։ Всё, ասա, ինձ ինձ ուզում եմ ես երկրորդ տելնեմ։ Ոյ, մերսի, մերսի։ Յա, ֆինիշ բանը ձեներ ֆերվերքներ բան։ Մեկ է ինքնա։ Всё, ես ի՞նչ ֆինիշը։ Չո։ Ես ի՞նչ պրանկա անկեր։ Չէ ջոգա, ես մի բան չ Так, ле спаси. Кара финиша веревна. Прикол узмес. Асене финиш, финиши вра кайнаца, финиши чика. Спаси кара веревна тева. Ле ми варкен, ле веревец найм. Верева чи? Парцани. Ора еш чи джог. Ле ми варкен, ле ми керес муца ет тега на кайнаца ба. Топ мек. Урте а финиша. Ես ես մտածում ինձ է սпасում։ Բայց այ ֆինիշ չկա։ Մարդը ֆինիշ ասի, ֆինիշը չտենա։ Հա, всё, ցակը պետք է մտնենք աչքի սիստեմակի, թե ինչ ցակը ջրի մեջ է, սпасեք հենա փորձենք։ Իսկ նա ասես քիտրի բան են արել։ Մենակ դի մի ասեք որ զաստեր, արա։ Կարվա, լե մի հատ այդտեղ կարող ունի ինձ։ Չեք էս թողել։ Հա, չեքպոինտ եմ թողել։ Արա, մերսի որ ասիր ախպես։ Փաստը չեք ենք փոքել, լավ, ես էլ ասում եմ պրանկ են անում վրես։ Չէ, փաստորեն չէ։ Ես էլ արդեն բան եմ ման գալիս։ Պրախոտ, չեքպոինտ եմ փաստորեն թողել։ Так, ես չեքպոինտ եմ բաց թողել։ Всё, հիմա նոր ջոգա։ Պետքա ջոգում եք, որտեղ պետք թռնել։ Պետքա ցից թռնենք այն ցակը մտք։ Օրոլո, որո անկեր, տենց հերո։ Հնայինք ռեպորտենք կարող կանանք, թե չէ, փաստորեն այդ չեքպոինտ պետքա վեկանենք ու այդից արդեն թռնենք։ Այդի շատ է զոր, այդի արեք սենց անցնենք էս կանաչով։ Ահա, սենց Այդ է շատ դժվար է, եթե տենց բան պետք անել, առաջ անգամ տենց հերո թռնի ավտոն։
N-ai încă, câteți bani înainte, ce? Gândeați. Tak. Ora ce? Ora lărgeu bani, ca să mă rost. Fuhuhu, eti șat heroe. Șat ierkăreți, șatan ierkăreți. Volride anțan, curacațan, băi ce si avele de șvare. Tasnele de. Trubin n-ai. Trubin n-ai, trubin n-ai, trubin n-ai. Asta când n-ai trubin. Ինչ ցույց տամ, եկեք դեսի, չես բանը, բայց ես չեմ ճոգում ոնց անցնեմ։ Տրուբինն այ։ Տրուբինն այ։ Նո տրուբին տենում եմ։ Ֆայ սորի փոխպես։ Ավելի աչ տեսնեի։ Արա ես սկա տանջվում եի անիմաստ, լրիվ անիմաստ։ Կայլես պրոստը յետե վետալ։ Ֆայ հորը սարը վարա շող։ Գոնե տանջակ տեսա մար ուղակի Like direct, esi anstein kakpejan evel. Ora la vara chesh kara grait tagen. Esi lasum em ora esi chincha katam, ichi chi ansum. Vso, lav, trubi, e vso. Okay, ansum ek, trubi etevits. Esi lasum eti han an hnor, esi mtatsum em, esi em skal banum, chchnats ens tetsel ka, skal banem anum. Սո լավ ելանք։ Ժող ջան, մերսի դիտումի համար։ Ես պրոստ արդեն հոգնած կերտել լուրջ եմ ասում, ժող։ Չեմ, դա արդեն ինձնից է։ Սա էս երս բանա, չեքպոինտա, մնաց մի հատ ֆինիշ, որ ասնենք։ Հաշվենք, էսի անցնելու, անցել եմ։ Հաշվենք։ Պրոստ ամենադժվարը այդ Wallrider-ներ, բայց էս հեշտ բանը, դաժե որ իմացա որ դա պետք է։ Կարճ ժող ջան, մերսի լայքի համար, մերսի դիտումի համար, ձեր Հովանեսն է, եթե ուզում եք sense շուտ բաներ, բաժանեք, պակա-պակա։